ızhat mir hanabazort durmez aysor. Ays nerga jamanagı inçpeş çekkinler. Dasnierek Mayıs yergu hazar ısantı. Avedaran ıstkudasi dasnierbu karasun inen minçev dasnierek inen. Ես գրակ ցկելու եկա երկրի վրա, ու ինչ կուզեմ, եթե արդեն որ պոկած է։ Բայց մգրդությունն ու ունիմ մգրդվելու, և ինչպես կդակնաբին, մինչև որ կադարվի։ Գգարձեք, թե ես երկրի վրա խաղաղություն ունելու եկա։ Ցեզի գսեմ, ոչ, հավապաժանում։ Վասնզի ասկե ետք, մեկ դամ մեջ հինք իրարմե պաժանված պիտի էլան։ Երեքը երկուք են ու երկուքը երեք են։ Հայրը պիտի պաժնվի որդի են և որդին հորմեն։ Մայրը աղջիկ են ու աղջիկը մորմեն։ Գեսուրը իր հարսեն ու հարսը իր գեսուրեն։ Հսավ ժողովրդին։ Երբ արևմուտքի գողմեն ամպ մի ելած տեսնեք, շուտ մգսեք, թե անցրև բիդիկա և այնպես ալ գլա։ Ու երբ հարավային հովը պչէ, գսեք, թե դակ բիդի ելա և այնպես ալ գլա։ Գեղ ձավորներ, երգրի ու երգնքի երեսը կննելը գիտեք, հաբա այս ժամանակը ինչպես չեք կններ։ Եվ ինչու դուք ցեզ մեջ եք որոշեր իրավունքը։ Երբ դուն կուվոսոխիտ հետ իշխանին երտալու ըլլաս, ճամպում մեջ անգի ազատվելու չանքր է, որ չլատ է կես տադավորին արջև կաշ է, ու տադավորը տահիջին ծերկը դա, ու տահիջն ալ պանդը տն է։ Կեզի գսեմ, բնավ բիդի չելես անգի մինչև վերջին լումանդաս։ Ոմանք այնադեն ներգա կտնվելով, բատմեցին անոր կալիլիացիներու մասին, որոնց արույնը բիղադոս իրենց զոհորին պետ խարմեց։ Հիսուսը սավ անոց։ Գգարձեք, թե այն կալիլիացիները, բոլոր կալիլիացիներեն ավելի մեղավոր էին, որոնք այսպիսի պաներ կաշեցին։ Ցեզի գսեմ ոչ, հաբա եթե չավաշխարեք, ամենք տալ նույնպես պիտի գործվիք։ Կամ թե այն 18 հոգին, որոնց վրա Սելովամի աշտարակի ընկավ և զանոնք մերցուց։ Գգարձեք, թե անոնք Երուսաղիմի մեջ բնագած բոլոր մարդոց մե ավելի արադավոր էին։ Ցեզի գսեմ ոչ, հաբա եթե չավաշխարեք, ամեն կթալ նույնպես պիտի գործվիք։ Այս արագն ա լսավ անոնց։ Մարդ մը իր այգին մեջ դնգված դզենի ուներ։ Եգավ անգե բդուղ քաղելու և չգդավ։ Ուստի սավ այդ եբանին։ Ահա երեք դարի է, որ գուկամ այդ տզենի իմ վրա բդուղ գպնդրեմ ու չեմ գտներ։ Ալ ադիկա գդրեմ, ինչու համար կեդինը խապան է։ Անիկա պատասխան դվավ ու սավ դեր, այս դարի ալ ադիկա թողդուր, մինչև որ ադոր փոլորդիկը պրեմ ու թրիկ տնեմ, և եթե բդուղ դա աղեք, ապա թե ոչ, քալ դարի գդրե ադիկան։ Սիրելիներ, եթե դուք ամեն օր գհետևիք ավետարանի ընթերցվածներուն, կամ գգարտակ ավետարանը ամեն օր, վստահաբար համեմատած գլակ Հիսուս Քրիստոսի խոսքերը տարբեր ավետարանների մեջ։ Անշուշտ նաև համոզված գլակ, որ 4 ավետարանները գարտալե ետք, միայն կարելի է մեկ կարծիք ձևավորել դիրոջ խոսքեն և այն որպես հիմք ընդունել։ Իմսածս այն է, որ երբեք կարելի չէ մեկ դող վերցնել և հիմնվիլ անոր նշանակության վրա, քանի որ կարող է դա կայտակություն հարաճացնել կարդացողի համար։ Օրինակ այսօրվա ավետարանը կսկսի այս դող, երկրի վրա գրակ ցկելու եկա։ Կամ գսե, չեգա խաղաղություն դարու, այլ բաժանում։
Եթե մեզ հայտնի չլա Քրիստոսի աշխարհ գալու նպատակը, ապա այս դողերը մեզ գրնան հիաստապեցնել իրենց ահապեգումով. Ես շատ կհանդիպեմ մարդոց, որոնք մեգական դող կգարտան ավետարանեն, և սարսափած կպագեն քիրկը, այլևս ձայն չփանալու նպատակով. Սակայն ավետարանն է, որ մեր կյանքին իմաստ կուտա, մեր սրդերին ուրախություն կբերե, ու մեր ընտանիքներեն չերմություն կմտցնե։ Եթե ճշմարտ ապես հասկնանք քրվածները։ Ինչու են այսօրվա ընտանիքներու մեջ անհաշտ բաժանված մասերի, ինչպես քրված է կրկի մեջ, որովհետև դան անդամներեն երկուկը կհավատան տիրոջ խոսքին, իսկ երեքը ոչ։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս գուզե, որ սիրո գրագը, որ նետեց երկի վրա, պորպոկվի ամեն մարդու սրդի մեջ, քանի որ գրագը մաքրելու հատկություն ունի։ Այնպես ալ մեր մեղքերը մաքրել է ետ, գրնանք միայն տեսնել ճշմարտությունը և համախմբվել անոր շուրջը։ Նաև գսե, երբ քուտշնամիդ հետ երտաս իշխանի մոտ, ճանապարհին հաշիվ կմաքրե։ Մեր թշնամին մեր խիղճն է, որ ճանապարհի վերջին դատապարտելու է մեզի մեր արարքներու համար և ստիպված ենք լալու մինչև վերջին կրոշը վճարել։ Ավետարանի այս գլուխի ավարտին Հիսուս ժողովրդին հստակ կբացատրե, որ չավաշխարած մարդը չի գրնար բրգվիլ, և եթե հանգարց պատահական մահլը, ինչպես Սրովամի աշտարագիտակ մնացած 18 մարդոց հոգիները, կամ այն Գալիլեացիներուն, որոնց Պիլատոսը սպանած էր, մեր դերը գսե, որ Գալիլեայի մահացածները կամ Սիլովամի 18 մարդիկ ավելի մեղավոր չէին, քան ապրողները։ Ոչ, գսեմ ձեզի, սակայն եթե չավաշխարեք, ամենքը տալ նույնպես պիտի գործվի։ Ոչ թե նույն մահով պիտի մեռնիք, այլ եթե մահը հանգարձակի ձեր վրա գա, դուք ալ չեք ազատվիր, եթե չավաշխարեք։ Ավետարանը սկիզբեն մինչև վերջ կխոսի ավաշխարության մասին, ինչին ականչալուր չենք նաև մենք այսօրվա քրիստոնյաներս։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս ամեն դարի գուկա և մեր տզենին անբդուղ գտեսնի, իսկ մենք գիտենք, թե անբդուղ տզենին հետ ինչ եղավ, ու դարձյալ անհոգ ենք։ Աղոթենք միասին։ Առաջնորդիա մեզ, Տեր Աստված մեր, և ուսում ես գնալ ի ճանապարհս քո արդարության։ Բահյա ի խաղաղության զգիանս մեր, և սկնացս ի հաջույս քո։ Ժամանեցով, ըս հոգևոր և ըս մարմնավոր ընթացս ծառայից գոց, անարակ ճանապարհավդ հավիտենական ի կյանսդ, շնորհոք միածնի քո, դիար մերո և պրկչին, Հիսուսի Քրիստոսի, որ եղև մեզ առաջնորդ գենած և հույս պրկության, ընդ որում օրհնյալ ես, Հայր ամենագալ, հանդերձ կենտանարար և ազատիչ Սուրբ Հոգովդ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։